Լե նայեք, մայրի ուշքը գնացը, ձեռիս մեջ էր։ Մեղուները նայ ոնց են հետ բերում մայրին։ Մայրի հետևը բեղմնավորվելու ժամանակ լինում է դեպքեր, որ մեղուները բոռի այդ վերջի բանը չեն կարում հանեն, չորանում, կպնում է այդ հետևի մասը մայրի, ու ձվադրություն չի կարում անի։ Մաքրեցի, պոկեցի, հանեցի, ինձ թվում է արդեն կսկսի ձվադրություն անել, ուշքը գնաց մայրի ձեռքիս մեջ։ Հիմա մեղուները նայեք ոնց են բանանում իրանց մորը։ Շատ դեպքեր ա ելել, այտենց մորը մտածում է սատկել ա, լիքը մեղվապաներ կան, գցում են, բայց դրեք ռամկի վրեն, իրանք մեղուները հետ կբերեն մայրին։ Вообще անշարժ է, նայեք, մայրը լրիվ անշարժ, ոչ մի որ վիդեոն երկար չստացվի, կփորձեմ հենց սկսի շարժվել, այդ ժամանակ կփորձեմ նկարել։ Հեսա նայեք, արդեն մայրը ուշքի ա եկել, հեսա։ Արդեն կարում ա շարժվի, մեղուները ուշքի են բերել, ամեն ինչ նորմալ ա, մնում ա տենանք, մաքրեցինք խցանումը, նորմալ կձվի, թե չի ձվի։ Եթե չձվեց, արդեն կարող ա ես վնասած ելնեմ ինչ-որ բան։ Հիմնականում վնասած կարող ա ելնեմ, որ չկարենա ձվի, որտեւ ամբողջը մաքրել եմ, ամեն ինչ նորմալ է։